için. Ajın Harstalu Amar Artak Zeynalyan. Хмтрим мяснел Артак Зейналяни խոսակ։ Բարև աջան։ Այստեղը։ Խնդրեի պատասխանել հետևյալ հարցին։ Արդյոք այն երկրներում, մեր հարևան, որտեղ գնաճը ավելի մեծ է, դա պայմանավորված է արդյոք այնտեղ ակցիզային հարկի ավելացմամբ կամ հարկերի ավելացմամբ։ Արդյոք այդ երկրորդ հարցը, արդյոք այդ երկրներում թոշակը եւ աշխատավարձը չի բարձացվել, ունեք աչքի տեղեկություններ թե ոչ։ Հաջորդ հարցը, ապրանք վաճառողը կաշկանդված է արդյոք արժեք ավելացնելով, որ Հայաստանի Հանրապետությունում արժեք ավելացնելու օրենքով նախատեսված կամ սահմանադրությամբ նախատեսված սահմանափակում կա արդյոք թե ոչ, այս ազատությունը սահմանափակված է թե ոչ, եւ խնդրեի հարցերին այնպիսի բառակազմով պատասխանել, որպիսի մեր այս քննարկման սպառողը ժողովուրդը կամ ինչպես մեր գործընկերն է ասում, միջին թվաբանական ազգաբնակիչը հասկանա ինչ եք ասում։ Խնդրեմ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարծում եմ դուք էլ շուկայական հարաբերությունների ջատագով եք եւ շուկայական տնտեսությունում այդպիսի սահմանափակումներ չկան։ Կային ուղղակի չարաշահումներ, որոնք ինձ թվում է պատժվում են, եւ կան մարմիններ, պատկան, որոնք զբաղվում են այդ չարաշահումները բացահայտելով եւ այդպիսի երևույթները պատժելով։ Ինչ վերաբերվում է այդ երկրների, ասենք, մինիմալ աշխատավարձին, ես չգիտեմ դες բաժանել են թե ոչ այդ տվյալները, մենք այդ տվյալները ենք բաժանել, մինիմալ, միջին աշխատավարձ, կենսաթոշակներ, եթե այս պահին չկա, ես խոսք եմ տալիս ձեզ գրավոր այդ ամեն ինչը ներկայացնեմ, ես ձեզ վստահացնում եմ, որ այդ ցուցանիշներով մենք գոնե լավագույնների մեջ ենք, ասենք բացառությամբ հնարավոր է, եթե համատենք Ռուսաստանի հետ միջին աշխատով։ Մնացած բոլոր երկրներից, թե Վրաստան, թե Ադրբեջան, մենք ավելի բարձր է, թե մեր միջին աշխատավարձը, թե մեր կենսաթոշակի չափը, թե մինիմալ աշխատավարձը, բոլոր այդ ցուցանիշներով ես ձեզ վստահացնում եմ, մեր օֆիցիալ հրապարակված աղբյուրներն էլ համաշխարհային բանկ, իրանց վիշպետ ծառայություններ, RF3 միջազգային հիմնադրամ եւ այլն։ Այդ ցուցանիշներով միանշանակ բարձր են։ Եթե դա էլ հետաքրքրում։ Մնացածը իհարկե նույնիսկ կարող եմ տեղեկանք ներկայացնել վերջին տարիների ընթացքում մեկ շնչին ընկնելու հնայի այդտեղ էլ միֆեր կան, որ ասենք մեր հարևան Ադրբեջանի եւ մեր մեկ շնչին ընկնող հնան այս պահին գրեթե նույն մակարդակի վրա են։ Տարբերությունը շատ քիչ է։ Շնորհակալություն։ Արձակելի գործընկերներ, ես ուզում տեղեկանալ, որ մենք ունենք երկու հարց տալու իրավունք։ Ի նկատի ունեցեք։ Երկրորդ խոսափող, հետո երրորդ խոսափող։ Խնդրեմ։